Ադրբեջանը շարունակում է տեղեկատվական շրջափակման ենթարկել սեփական հանրությանը։ 3 հոկտեմբերի 14-ի Ադրբեջանի նախարարների խորհրդի հատուկ որոշմամբ Թալիշաբնակ Լենքորանի եւ Լեզգիաբնակ Ղուբայի շրջաններ տանող ճանապարհների ելումուտը փակվել է, բացառությամբ հատուկ տեխնիկայի եւ բեռնատար մեքենաների։ Թեպետ այս որոշումը հիմնավորվել է COVID-19-ի տարածման նկատառումների ձիլնելով, սակայն լուրն իսկապես ուշագրավ է, քանի որ վերահսյալ շրջանները հիմնականում բնակեցված են Ադրբեջանի ազգային փոքրամասն լեզգիներով և թալիշներով։ Կարելի է կարծել, որ այս քայլն իշխանություններն իրականացրել են ազգային փոքրամասնությունների կապը Ադրբեջանի մյուս բնակավայրերի հետ սահմանափակելու համար։ Փոխարենը, Ադրբեջանը տեղեկատվական դաշտում փորձում է նոր թափ հաղորդել Ադրբեջան-Թուրքիա միասնական մեդիա հարթակի ստեղծմանը, որի շուրջ Ադրբեջանում ակտիվ քննարկումներ են ընթացել դեռևս սույն թվականի սեպտեմբերի սկզբներին։ Այդ ծրագիրն ընդհանուր առմամբ միտում ունի զետեղել ամբողջ տեղեկատվական հոսքը մեկ հարթակում, որը բավականին կհեշտացնի Թուրքիա-Ադրբեջան տեղեկատվական փոխգործակցությունը։ Այսօր, հոկտեմբերի 15-ին, Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի Twitter-յան գրառումից պարզ է դարձել, որ այդ թեմայով հեռախոսազրույց է տեղի ունեցել իր և Թուրքիայի նախագահի աշխատակազմի հանրային կապերի ղեկավար Ֆահրեթին Ալթունի հետ, որի ընթացքում կողմերը բարձր են գնահատել համատեղ տեղեկատվական դաշտի գոյության նախաձեռնությունը և նշել, թե Ադրբեջանի և Թուրքիայի դեմ իրականացվում է քարոշչական գրոհ։ Հարկ է նշել, որ Թուրքիան պատերազմի օրերին առանց այդ էլ մեծ տեղ է հատկացնում ադրբեջանական լրահոսին, պարբերաբար մեջբերելով հատկապես Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը։ Բացի այդ, Թուրքիայում գործում է Հաբեր գլոբալ ադրբեջանական լրատվական գործակալությունը, որը լիարժեքորեն սպասարկում է Ադրբեջանի տեսակետները Թուրքիայում։ Այսօր, հոկտեմբերի 15-ին, Ադրբեջանի կապի տրանսպորտի և բարձր տեխնոլոգիաների նախարարությունը հայտարարել է, թե պայմանավորված ռազմաճակատում Ադրբեջանի հաջողություններով հայկական կողմը սկսել է տարածել ապատեղեկատվություն և կոչ է արել ադրբեջանական լրատվամիջոցներին զգուշավորություն ցուցաբերել նորություններ տարածելիս։ Ադրբեջանի նախարարության այս հաղորդումը կարևոր է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ադրբեջանական մեդիա հարթակներում ոչինչ չի հաղորդվում սեփական կորուստների մասին և հասարակությունը փաստացիորեն անտեղյակ է ռազմաճակատից։ Վերջին փաստն ակներև է նաև հասարակական կարծիքներում։ Իշխանամերձ Modern.az-ի Բաքվում իրականացրած հարցումների համաձայն, մայրաքաղաքի բնակիչները Լեռնային Ղարաբաղի կարգավորումը խաղաղ ճանապարհով լուծելը հնարավոր չեն համարել և մեղադրել են հայկական կողմին Ադրբեջանի խաղաղ բնակչության դեմ ահաբեկչություն իրականացնելու մեջ։ Ադրբեջանում անգամ մտորում են Հայաստանի դեմ միջազգային ատյաներ հայց ներկայացնելու մասին, որպես հիմք ընդունելով Գյանջեի դեպքերը։ Կարելի է եզրակացնել, որ տեղեկատվական շրջափակման պայմաններում իշխանական քարոշչությունը մեծամասամբ ուղղորդում է հասարակական կարծիքը։ 3 հոկտեմբերի 14-ին հետազոտական հոդված է հրապարակել Reuters գործակալությունը, որտեղ ներկայացված է Թուրքիայի ռազմական աջակցությունը Ադրբեջանին։ Ըստ գործակալության տեղեկությունների, Ադրբեջանը սույն թվականի առաջին 9 ամսվա ընթացքում Թուրքիայից ձեռք է բերել ընդհանուր 123 միլիոն ԱՄՆ դոլարի զենք, որից մեծ մասը, 77 միլիոնը, հուլիսյան մարտերից հետո։ Նշվում է, որ սպառազինության մեջ կարևոր մաս էին կազմում թուրքական անօթաչու թռչող սարքերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 3 France 24-ին տված հարցազրույցում բացառել է թուրք զինվորների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, սակայն ընդունել է թուրքական անօթաչու թռչող սարքերի առկայությունը Ադրբեջանի զինվաճուժերում։ Ալիևը, սակայն, գաղտնիությունից ելնելով անընդունելի է համարել դրանց քանակի շուրջ որևէ քննարկում անելը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն այսօր նույնպես հանդես է եկել ի աջակցություն Ադրբեջանի։ Նա Ղազախա թուրքական միջազգային համալսարանում ունեցած իր ելույթում կոչ արել բոլոր թյուրքալեզու ժողովրդներին համախմբվել Ադրբեջանի շուրջը և սատարել այսպես ասած պատմական արդարությունը վերականգնելու գործում։ Թուրքիայի հակահայկական գործունեությունը չի սահմանափակվում միայն քաղաքական ուղերձներով։ Այսօր պարզ է դարձել, որ Լոս Անջելեսից Երևան շուրջ 10 տոննա հումանիտար օգնության տեղափոխումը հետաձգվել է, քանի որ թուրքական կողմը արգելել է Qatar Airways ավիաընկերությանը իր օդային տարածքով թռիչք իրականացնել։